Ինչու ենք թողնում, որ կասկածները թունավորեն մեր կյանքը։ Ինչու ենք խաղում մեր հույզերի, մեր սիրո և մեր ապագա կյանքի հետ։ Մենք չունենք դրա պատասխանը։ Մեր սիրտն ինքն է սկսում կառավարել բանականությունը։ Աղջիկներ ջան, ձեզ հետ շատ լավ էր, ես պետք է գնամ արդեն։ Սուն ուր ես գնում, հեսա օրվորը է, Կարենն էլ կհասնի, մնա միասին հաց կուտենք, նոր կգնաս։ Հա, բայց ինչ-որ տեղ եք գնալու հետո։ Չէ, ոչ մի տեղ էլ չեն գնալու, ուղակի Անուշիկի համար արյան անալիզ էին ուզել լողավազան գնալու համար, դե Կարենն էլ գնացել է պատասխանը բերի։ Ոյ մողջիկ, մատիկը ծակել է։ Բա որքուր ջան, ծակել են, բա ինչ են արել։ Շատ ա ցավում։ Շատ։ Միապ բեր տեսնեմ։ Հեսա նայի մինչև հիմա տեղը մնացելու։ Ոխ, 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 ախ, ոյ մողջիկ, ոչինչ կմեծանաս, կմորանաս, չէ։ Բայց սար, զարմանում եմ, ինչ են լողավազանի համար արյան անալիզ անպայման ուզում, չեմ ասում։ Սոնա, գոնե դու մի խոսի, հա, դու էլ բժշկուհի մարդ ես, ինչի ես տենց ասում։ Չգիտես, որ լողավազանում օրեկան 100 հոգի մտնում ու դուրս է գալիս, գիտես ինչ բակտերիաներ ու մանրեներ կան։ Դե հա, ճիշտ ես, բայց թե երեխու մատն են ծախում, կարելի կա։ Ինչ-որ բան է եղել։ Դուրս արի սենյակից, դուրն էլ փակի։ Կարեն։ Կարի, ի՞նչ ա պատահել։ Ինձ կասես, քո արյունը որ կարգա։ Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու, նորմալ հարց եմ տալիս, արյունը որ կարգա։ Առաջին դրական, Կարեն, ինչի չգիտես։ Գիտեմ։ Ինչ-որ բան է, ինչի՞, երեխու հետ ինչ-որ բան ա պատահել, խոսի։ Ինձ կարաս բացատրես, ոնց ա լինում, որ ես առաջին դրական արունով, դու առաջին դրական արունով ու մեզնից ծնվում է 4-րդ բացասական արունով երեխա։ Ես չգիտեմ, չեմ հասկանում։ Հարցիս պատասխանի, ոնց ա տենց լինում, այդ երեխեն ումից ա։ Այսինքն ումից ա այդ երեխեն, Անուշը քո երեխեն ա ու ես քեզ չեմ դավաճանել, ես չգիտեմ, կարող ա հիվանդանոցում են սխալվել, արի գնանք նորից հիվանդանոցում անալիզ տանք։ Գնանք, որ միատել էտ ուրիշ հիվանդանոցում խայտառակվենք, հեսա, սևով սպիտակի վրա պարզ գրած ա 4-րդ բացասական արուն։ Մի րոպե, հա, լրեք, չեմ հասկանում ինչ ա կատարվում, Կարեն, ինչ ա եղել։ Բժիշկ մարդ ես, հարցիս պատասխանի, հնարավոր ա, որ տենց լինի, հա, երկու առաջի դրական արունով մարդկանցից կարա 4-րդ բացասական երեխա ծնվի։ Դե լսի, կարող է լինել, 7 սերունդ այն կողմ ռեզուստիկ անցնում ա։ Սոնա, մեր պարագայում հնարավոր ա, թե չէ։ Լսի, դե կարող։ Ձերդ կտրի։ Լսի, բժիշկն ա կարող ա սխալվել։ Հանգստացի, Կարեն։ Ես չեմ հասկանում, դու ուր ես իմ երեխուն տարել, հը, հը, պատճառ ես բռնել, որ այդ անալիզի պատասխաններն ա պետք, ու ուր ես տարել, ինչի ես պատճառ բռնում, էդ էլ ասուտ, հա։ Լսրա, խոսել է նայի, այո, աննորմալ, երեխու հետ ամեն ինչ նորմալ ա, գնացել էի անալիզների պատասխանը վերցնեի, բժիշկը ասեց, որ 4-րդ բացասական արունը պարտադիր պետք ա ծննդյան վկայականի մեջ ֆիքսվի, ու վերցնել եմ 4-րդ բացասականը։ Հանգստացիր, ես քեզ չեմ դավաճանել ու ես չեմ հասկանում, հիմա ինչ հանգամանք ես առաջ բերում այդ անտեր ծննդյան վկայականի, բան չեմ հասկանում։ Այդ ծննդյան վկայականը կարող է լինել, որովհետև եթե մարդը բացասական արյուն ունի, ուրեմն պետք է նշվի անձնագրում կամ ծննդյան վկայականում, բայց կարող է ինչ-որ թյուրի մածություն ա եղել։ Ու մեզ ինչ բացատրում։ Ես կգժվեմ, ես կգժվեմ ձեր ձեռքը։ Կարեն, սպասի, հա։ Ձեզ ասում դու ինձ, լսեցիր բժիշկը ինչ ասեց, չի կարա երկու առաջի կարգի արուն ունեցող ծնողներից ծնվի 4-րդ բացասականով երեխա, իսկ Անուշիկը 4-րդ բացասական ա։ Կարեն, մի րոպե հանգստացի ու ինձ լսի, հա, Անուշիկը քո աղջիկն ա, խնդրում եմ, հավատա ինձ։ Ձենդ կտրի։ Կարեն, Սոն, ինչ, խոսեցիր բժշկի հետ, հարցրեցիր հնարավորա, որ երեխայի արյան կարգը ժամանակի ընթացքում փոխվի։ Դու ինձ ձեռ ես առնում, հա, չես հասկանում, որ բռնվել ես։ Սոն, սուսմելա, բռնվել ես ու վերջ։ Սոնա, Սառան անելանելի վիճակում է հայտնվել, առեղծվածային փաստը տակնու վրա է արել այս խաղաղ ընտանիքի կյանքը։ Սպասի, Կարեն, հո երեխա չես,
հանգստացի մի հատ, արի գնանք նորմալ խոսանք, հասկանանք։ Չլսեցիր բժիշկը ինչ ասեց, Անուշիկը իմ երեխեն չի, չի կարա երկու առաջի կարգի ծնողներից ծնվի չորրորդ բացասականով երեխա։ Հասկանում եմ, ես դա գիտեմ, բայց ախր… Ինչը բայց ախր, ինչը բայց ախր… Կարեն, լսի, արի մի հատ սենց բան անենք, հայրությունը հաստատող գենետիկական անալիզ հանձնենք, ԴՆԹ գիտես, չէ՞ դա որն է։ Սոնակենը էլ… Կարեն, կարեն, արի… Մի շաբաթ ժամանակ ունես։ Կարեն, ինձ հետ այդպես մի խոսա, հա? Ես քեզ չեմ դավաճանել, ինչի՞ չես հասկանում։ Հետաքրքիր մարդ ես, գիտես, ԴՆԹ-ի պատասխանները տեսնելուց հետո էլ կոմոտ ոչ մի բան չփոխվեց։ Կարեն, հավատա, ես քեզ չեմ դավաճանել ու չեմ խափել ոչ մի հարցում։ Ես չեմ հասկանում, ամբողջ աշխարհը իմ դեմ է դուրս եկել։ Թարգի ես ամեն ինչը, որովհետև քո ոչ մի խոսքին չեմ հավատում։ Ես քեզ չեմ դավաճանել, խնդրում եմ, հավատա ինձ, Անուշիկը քո աղջիկն է, ու ես չեմ հասկանում, ինչ է այստեղ կատարվում։ Հավատա, իմ կյանքում ուրիշ ոչ մի տղամարդ չի եղել բացի քեզանից։ Վերջացրա ես ամեն ինչը, ընդամենը մի շաբաթ ունես, կամ տեսնեմ տանը չես։ Իսկ ես երեխուն ինչ պատասխան պիտի տամ, սենյակում նստած լացում է, ինչ ասեմ երեխուն։ Երեխու մասին թող երեխուն մերը մտածի, չնայած այդ երեխան ընդհանրապես կապ չունի։ Մի շաբաթ, պարզա։ Կարեն, Սոնա, ինչ հա կատարվում քո հետ, ինչի զանգերիս չես պատասխանում։ Սառա, ինչի ես եկել էստեղ։ Սոնա, խնդրում եմ, գոնե դու ինձ հետ այդպես մի վարվի։ Ես ամեն ինչ լավ հասկանում եմ, բայց Սառա, դու չես կարողանում ընդունել, որ վաղուց ամեն ինչ ջրի երես ա դուրս եկել։ Սառա, Կարենը իմ եղբայրն է, ու դու խափել ես Կարենին։ Սոնա, Սոնա, մի րոպե կլռես ու ինձ լսես, ես ոչ մեկի չեմ խափել, առավել ևս քո եղբորը։ Իմ կյանքում նույնիսկ ամուսնանալուց առաջ ուրիշ տղամարդ չի եղել, հասկանում ես։ Լավ էլի, ավելի լավ է գնա, հա։ Սոնա, խնդրում եմ, ինձ հետ այդպես մի վարվի, արի օգնի ինձ հասկանանք ինչ ա կատարվում, թույլ մի տուր, որ իմ ընտանիքը քանդվի։ Սառա, դու անընդհատ ասում ես Անուշիկը քո ու Կարենի երեխան է, բայց պարզվեց, որ այդպես չի, չէ, բոլորս էլ արդեն լավ գիտենք, բայց այստեղ մնում ա մի տարբերակ։ Ինչ տարբերակ։ Սառա, դու պատրաստ ես ԴՆԹ-ի անալիզ հանձնել։ Սոնա, ես ինչի պիտի հանձնեմ։ Արի հիվանդանոց, ես քեզ կասեմ, արի։ Կարենը կարծես լրիվ հուսախապվել է և փաստի դաժանությունը դարձել է կարևոր հենակետ։ Կարենը համոզված է, որ Սառան իրեն դավաճանել է, և այլևս հետ դարձի ճանապարհ չկա։ Բայ, Սոնա… Կարեն, ես ինչ ավիճակդ։ Ան մխիթար, որովհետև մխիթարը հենց նոր գնաց։ Կարեն, Կարեն, ինչ ես քեզ տենց պահում։ Կարենը այլևս գոյություն չունի, որովհետև այն լիրբը, որ սպանեց այս Կարենին, սպանեց նաև ուրիշ Կարենին։ Կարեն, Սառային մի վիրավորի, Սառան քո հանդեպ ազնիվ ա եղել։ Այո։ Նա քեզ չի խափել։ Շատ ազնիվ ա ամուսնացած լինելով ինձ հետ, երեխա ունենալ ուրիշից, ազնվություն դերևներ։ Նա ես թուղթը, ուշադիր կարդա, գիտես ինչը, ԴՆԹ-ի անալիզի պատասխանն է։ Սառան էլ ա ԴՆԹ-ի անալիզ հանձնել։ Ու… Ու գիտես ինչ ա գրված էստեղ։ Էստեղ գրված ա, որ Անուշիկի մայրը ոչ էլ Սառան ա։ Հա, ու… չգիտեմ ոնց ա ստացվել, հիվանդանոցում քո երեխային շփոթել են Անուշիկի հետ։ Բայց հենց բան հնարավոր ա։ Չգիտեմ ոնց ա հնարավոր եղել, բայց եղել ա։ Դրա համար ավելի լավ արի գնանք ձեր տուն,
Սառան քո կարիքն ունի։ Մեղ կա։ Արի միասին հագնվե գնանք։ Արի մի խմի, հերիքա, խմես։ Ուշքի արի, գնացինք։ Կարեն, դրա ժամանակը չի, արի։ Կարեն։ Հոնա։ Արի, ասում եմ։ Հոնա։ Չես կարողանում կանգնել։ Կանգնասեմ։ Կարեն, չլսեցիր ինչ ասեցի քեզ։ Հասկանում ես, Անուշիկը ոչ քո երեխան է, ոչ Սառայի։ Երբեմնի երջանկությունը դեռ հնարավոր է ետ բերել։ Սա նոր շրջադարձ է, որը կարծես կարող է հավաքել փշրված երջանկությունը։ Պապ, սիրում եմ կարել։ Շատ սիրում եմ ոլես։ Որ ասում եմ պապային ա քաշել չես հավատում, ես էլ էի փոքր ժամանակ այսպես լավի նկարում։ Դե իհարկե, որ մի վատ բան անում, շատ նման ա մամային, բայց որ մի հատ լավ բան անում կամ շատ սիրուն նկարում ա պապային ա, չէ՞ նման։ Իհարկե։ Որովհետև իմ աղջիկը սիրում է իր մամայի պես պապայի կյանքը ուտի, չէ՞։ Բայց իմ աղջիկը մամայի նման սիրուն ա ու շատ թիթիզ։ Ես համաձայն եմ։ Անուշիկ, ինչի՞ մեզ երեքից միասին չես նկարում։ Դե մամյան, մի քիչ վատ եմ նկարում, բայց որ հենց մեծանամ ու լավ նկարեմ, անպայման երեքից միասին կնկարեմ։ Որ ասում եմ պապայի աղջիկն ա, գիտի ինչ ասի, ոնց ասի, երբ ասի։ Դե իհարկե, պապայի նման էլ խորամանկ ա։ Կարող ա։ Անուշիկ, արի մամային նկարենք։ Արի։ Լմատիկ դուր։ Դե նկարեք, նկարեք, տեսնեմ ոնց եք նկարելու։ Մի հատ կլոր ենք անում, հետո էլի կլոր ենք անում, կլոր ենք անում, մազեր ենք ավելացնում, աչունքները, քիթիկը, բերանը, ըհը։ Մաման չի։ Շատ, շատ տաղանդավոր նկարիչ ես։ Երեխաները զգում են ամեն ինչ։ Երեխաները վախենում են կորցնել իրենց ծնողների սերը։ Երեխաները կարծում են, որ դժբախտությունների եւ վեճերի առիթը իրենք են։ Երեխաները զգայուն են եւ ավելի խորը, քան կարող են ենթադրել։ Հիմա կյանքը նոր ընթացք պետք է ունենա։ Ամեն բան փոխվել է եւ հիմա պետք է որոշում ընդունել։ Փնտրել արդյոք նրան, ում կորցրել են ուրիշի ամբողջական արդյունքում, թե խնայել երեխային եւ պահել գաղտնիքը։ Կարին, չի աշանում այդ փաստաբանը։ Կարող ա մի հատ էլ զանգես։ Ասաց գործեր ունի, կվերջացնի կգա։ Հա, բայց ես կգժվեմ մինչև գա։ Տեսնես ինչ ա պատահել։ Կարող ա սպառնացել են հիվանդանոցում, որ ես գործը չբացահայտի։ Սառա ասաց դատարանում գործեր ունի, կվերջացնի կգա։ Սառա, ճիշտ ա ասում Կարենը, հանգստացի։ Կարեն, իսկ այդ փաստաբանը իրոք լավն ա։ Սոնա, կարող է երեխայեմ, այն փաստը, որ ինքը 3 օր հետո մեր համար ինֆորմացիա ունի, ես ոչ մի բան չի ասում։ Ուրեմն, ես գիտեք ինչ կարողացա ճշտել ձեր պատմության հետ կապված։ Այդ օրը, երբ որ դուք ծննդաբերել եք, այդ օրվա հերթապա բուժքույրը ինձ որոշ մանրամասներ ասաց, ինչ որ մեզ հետաքրքիր էր։ Պարզվեց, որ 4 կին նույնպես ծննդաբերել են, եւ նրանցից միայն մեկն է, որ ունեցել է աղջիկ երեխա։ Ընդ որում, կեսարյան հատումով, ինչպես եւ դուք։ Եվ դրանից ես հետևություններ արեցի, որ երևի բուժքույրը լողացնելուց շփոթել է երեխաների գրությունը, բարուների մեջի գրությունը, եւ բուժքույրն էլ ինձ հետ համաձայնեց, որ երևի այդպես է եղել։ Ահ, ես հիշում եմ, ինձ հետ հիվանդանոցում մի կին էլ կար, ու մենք նույն պալատում էինք, իրան էլ էին կեսարյան հատում արել, ու աղջիկ էր ունեցել, հետո ինչ որ խնդիրներ ունեցավ ու իրան տեղափոխեցին։ Հիմա եմ հասկանում, Աստված իմ, ու կարծեմ այդ կնոջ անունը, եթե չեմ սխալվում, Լիզա էր։ Այո, ճիշտ եք, Գևորքյան Լիզա։ Մի րոպե, դուք Լիզայի մասին ինֆորմացիա ունեք, չէ՞։ Այո, բայց մի բան եմ ուզում ձեզ ասել, եթե դուք ուզում եք դատի տալ հիվանդանոցին և անձնակազմին, դա իզուր մեծ աղմուկ է բարձրացնելու, և վաղ թե ուշ երեխաները կիմանան այդ մասին։ Բայց ոնց կլինի այդպես, ախր մեղավորները պիտի պատժվեն։ Ես համաձայն եմ,
Բայց մի բան ասեմ, ձեր երեխան շատ լավ պայմաններում է մեծանում։ Փառք Աստծո, թե չէ շատ է ան հանգստանում։ Տիկին Ամիրյան, մեզ հիմա ամենաշատը հետաքրքրում է մեր երեխայի հետ հանդիպումը։ Ես ձեզ հասկանում եմ, բայց նորից եմ ասում, դա աղմուկ կբարձրացնի եւ ինչ պետք է ասեք երեխաներին հետագայում։ Ինչ կլինի, եթե տարբերակները շատ են, բոլորն էլ հնարավոր են։ Ինչ արագ է, չի անցնում ժամանակը։ Ով կմտածեր, որ Անուշիկը արդեն դպրոց է գնում։ Հա, իսկապես դպրոցի վազվզոցին միացել են նաև խմբակները։ Ասում եմ, կարող եմ մի քիչ թեթևացնենք։ Շատ է, այդ երկար լող դաշնամուր։ Չէ, կար, ինչ ես ասում։ Այս տարիքում երեխային շատ ինֆորմացիա է պետք։ Դե քո համար եմ ասում, շատ ես վազվզում։ Չէ, կար, ես մեծ հաճույքով եմ անում։ Որովհետև հրաշալի մամա ես։ Իսկ դու լավ papa ես, շատ լավ papa։ Դե ես մտածում էի, որ այն պատմությունից հետո կարող ակո վերաբերմունքը փոխվի երեխու նկատմամբ, բայց չէ, դու նույնը մնացիր, նույն լավ papa։ Ինձ թվում է, եթե ես այդ ծրարը բացեի, կնշանակեր, որ համակերպում եմ այն մտքի հետ, որ Անուշիկը մեր երեխին չի։ Ճիշտ ես ասում, կար, շատ ճիշտ ես ասում։ Ու հետո այդ երեխան 6 տարի ուրիշ ընտանիքում է մեծացել, ուրիշ ծնողների է մամա papa ասել։ Չէ, ինձ թվում է, մեզ չեր ընդունելու։ Տատիս ասում էր, երեխու ծնողները նրանք չեն, ովքեր լույս աշխարհ են բերում, այլ նրանք, ովքեր պահում ու մեծացնում են։ Ճիշտ ես ասում։ Անուշիկ, հան չես մրսում։ Հա, մրսում եմ։ Դե ի՞նչ ենք սպասում, վազեցինք, շուտ շուտ ունենք վազում, գնացինք։ Արի գնանք, այդ մարդիկ չեն գան։ Կգան, կգան, անպայման կգան։ Ինչքան մենք ենք ուզում այդ երեխուն տեսնենք, այնքան էլ իրանք են ուզում Անուշիկին տեսնել։ Ինձ թվում է, մենք ամենասխալ բանն ենք անում, որ կազմակերպում ենք այս հանդիպումը։ Մամ, բայց չեմ հասկանում, ովքեր են այդ մարդիկ, որ ինձ ուզում են տեսնել։ Անուշս, իրանք ուղղակի ուզում են քո հետ ծանոթանալ, շատ լավ մարդիկ են, գիտես, ու հետո իրանց հետ մի հատ շատ սիրուն աղջիկ է գալիս, ուզում է քո հետ անպայման խաղալ։ Բայց ես շատ ընկերներ ունեմ, մամ։ Գիտեմ, գիտեմ, Անուշիկ ջան, գիտեմ, բայց խնդրում եմ քեզ, որ մոտենան, կարող ա ուզենան քո հետ խոսեն, հարցեր տան, շատ եմ խնդրում, բարեհամբույր կբարևես, կշպտաս ու հարցերին էլ կպատասխանես, հա՞։ Լավ, ապրես։ Բարեցի՛ս։ Ինչ սիրուն աղջիկ ես, անունդ ի՞նչ ա։ Միլա։ Միլա ջան, կարող եմ քեզ գրկել։ Իհարկե։ Անուշիկ, Անուշիկ ծանոթացի, Միլանա, քո ընկերուհինը, ուզում ա քո հետ խաղա, կարող ա՞ս։ Դե վազեք, վազեք։ Հիմա ինչ ենք անելու։ Դե ինչ պետք է անենք, պետք է հրաժեշտանք միմյանց ու հեռանանք, մեր երեխաները արդեն ունեն իրենց ընտանիքները և մենք իրավունք չունենք կործանելու նրանց կյանքը։ Հավատացեք, շատ դժվարությամբ եմ ասում այս խոսքերը և զգում եմ այն, ինչ դուք եք զգում, բայց այս պատմության լավագույն լուծումը սրա մասին ընդմիշտ մոռանալն է։ Իսկ ես կարծում էի, որ ընտանիքներով կբարեկամանան, երեխաները կմտերմանան։ Նման բան լինել չի կարող, մենք օրեր անց պետք է մեկնենք երկրից։ Ճիշտ ասած, մենք վաղուց ունեինք այդ նպատակը և այս պատմությունը արագացրեց։ Thank you.
Որ իմ ու Միլայի ծնունդը նույն օրն է, եթե մեր ծնողները տարբեր են։ Ինչ այդպես չի լինում։ Լինում է, բայց ոնց հենց նույն օրը։ Անուշս, դու ուղղակի իմացի, որ քո ու Միլայի ծնունդը նույն օրն է ու վերջ։ Ու հետո ինձ կասես մազերդ ոնց հավաքենք, որովհետև բոլոր ընկերներդ արդեն սրճարանում են, իսկ դու դեռ տանն ես։ Իսկ պապան գալու է։ Իհարկե գալու է, բայց ինչի՞ չի գալու։ Ու հետո ասեմ իմանաս, որ պապան քո ու Միլայի համար շատ սիրուն անակնկալ ունի։ Ինչ անակնկալ։ Դե անակնկալ, ոչ եմ ասելու։ Լավի լիոսոյս, լիոսոյս։ Լավ, լավ ասում եմ։ Պապան քո ու Միլայի համար շատ, շատ սիրուն ականջողեր ավերթրել։ Նույնից։ Ուհու։ Ուրա, դե գնամ Միլային զանգեմ ասեմ։ Չէ, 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 դե անակնկալա, չէ։ Լավ, գնամ ուրիշ բան ասեմ։ Հա, հիմա մազերդ կհավաքենք, նոր կգնաս կզանգես, լավ։ Լավ։ Տարիներ հետո, որ մեր աղջիկները մեծանան, կիմանան այս պատմության մասին, բայց համոզված եմ, որ այդ ժամանակ ոչինչ չի փոխի, որովհետև մինչև այդ ես ու Լիզան ամեն ինչ կանենք, որ նրանք իսկապես հարազատ քույրերի նման լինեն։ Հարազատ քույրեր, որոնք մյուսներից կտարբերվեն միայն նրանով, որ ունեն երկու հայր և երկու մայր։ Ահա, կյանքը կարող է հոսել խաղաղ և առանց վայրի վերումների, կամ էլ փորձություն առաջադրի, և այստեղ արդեն մարդու ընտանիքի բանականության ընտրությունն ու կամքն է դիմակայելու այդ ամենին։